Այսօր միջբուհական համագործակցության շրջանակներում Շիրակի պետական համալսարանի անգլերեն լեզու և գրականություն թարգմանչական գործ բաժինների ուսանողների հետ անգլերենով բաց դաս տրեյնինգներ անցկացրեցին Երևանի պետական համալսարանի թարգմանության տեսության և պրակտիկայի ամբիոնի դասախոսները։ Մեր նպատակը այսօր ծանոթացնել ձեր ուսանողությանը թարգմանչի մասնագիտության ավելի մոտիկից, որպեսզի նրանք ծանոթանան, հասկանան, տեսնեն ինչ հեռանկարներ ի վերջո ինչի ուսանողը գալիս զուգ։ Գալիս է, որ սովորի, կրթություն ստանա, ձեռք բերի մասնագիտություն, որով նվաղը մի օր կարող է աշխատել, փող աստակել, ընտանիք պահել, հետո իր երեխաներին ուսման տալ և այսպես շարունակ։ Այսինքն ուսանողը պիտի տեսնի այդ սկիզբն ու վերջը իր ուսման պրոցեսում, նա ինչից է սկսում, ուր է հասնում։ Գրավոր, բանավոր, համընթաց, համաժամանակյա թարգմանություններ, թարգմանության տեխնիկաներ, ուղղություններ, փոխակերպումներ, թեմաների շրջանակներ, որոնց մասին դասախոսություն կարդացին բանախոսները և որոնց շուրջ ծավալվեցին քննարկումներ։ Ինչ ռազմավարություններ և մարտավարություններ պետք է օգտագործեն, որպեսզի կարողանան հաջող կերպով կատարեն թարգմանությունը։ Գուցե ինքը լինելով շատ բարդ դաշտ, պետք է ունենան որոշակի նաև ռազմավարություններ կապված հեշտացնելու, հա, և ավելի մաչելի դարձնելու հաղորդակցությունը։ Այսօրվա իմ թեման էր ուսանողներին ներկայացնել գրավոր աշխատանքի տեխնիկան, ինչպես է արվում, ինչպես են գրում, և հիմնականում ծանոթացնել թեզերի գրելաձևին, ինչպես ճիշտ գրել, ինչպես ճիշտ ներկայացնել իրենց մտքերը և ինչպես գալ ճիշտ եզրահանգման, պահպանել այն կառուցվածքային բոլոր պահանջները, որոնք կան պաշտպանության համար բակալավրի թեզի և մագիստրոսի թեզի համար։ Դասախոսները երկուստեք կարևորում են միջբուհական համագործակցության շրջանակներում փոխայցելությունները, փորձի փոխանցումը դասախոսների միջև, ուսանողների համար էլ ինչ-որ նոր բան սովորելու, ինչ-որ բան վերանայելու հնարավորությունը։ Կարծում եմ, որ այստեղ կա մեծ պոտենցիալ ուսանողների, դասախոսների, որտեղ այդ ուսանողները գալիս են Երևանի պետական համալսարան, ես տեսնում եմ նրանց կարողությունները, մտավոր, այսինքն պատրաստվածությունը, ընդհանուր ինտելեկտուալ, որը շատ կարևոր է։ Ուզում ենք նաև համագործակցել այն առումով, որ ձեր ուսանողները կարողանան գալ, մասնակցել այդ դասերին, մաստեր կլասներին, լսեն, տեսնեն և օգուտ քաղեն։ Շատ ոգևորված ենք, որովհետև գիտենք, որ Գյումրին, կարող ենք համարել Գյումրին, հա, հենց գիտական, հա, գիտության կենտրոններից մեկը, որովհետև ունենք շատ լավ ուսանողներ, եթե ընդհանուր համալսարանում մտնում ենք լսարան, հա, գյումրեցի ուսանողները իհարկե տարբերվում են իրենց պոտենցիայով, իրենց ներուժով, իրենց կարդացած, հա, կարդալու բազայով։ Կողմերը վստահեցնում են համագործակցության շրջանակներում փոխայցելությունները կշարունակվեն, իսկ հաջորդ դասախոսությունը կվարեն անգլիական բանասիրության ամբիոնի պատվիրակները։ Մերի Աղաբաբյան, Մարտին Գևորգյան, համալսարանական լրագիր։